այսօրվա զրուցակիցը հոգեբան Անահիտ Արզումանյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անահիտ ջան, այսօր կուզենայինք հետպատերազմյան տրավմաներից խոսել, քանի որ ամիսներ շարունակ դուք աշխատում եք պատերազմի ընթացքում տարբեր տիպի հոգեբանական կամ արմնական տրավմաներ ստացած մարդկանց հետ, հատկապես երիտասարդների հետ։ Կուզենք այս թեմայի մասին խոսել այսօր։ Ինչ է ընդհանրապես տրավմա և ինչի հետ եք բախվել այս աշխատանքային ամիսների ընթացքում։ Դե արդեն 4-րդ ամիսն է լրանում պատերազմի առաջին իսկ օրերից հայաստանյան ու համենայն դեպս փորձ ունեցող հոգեբանները մոբիլիզացվեցին։ Պաշտպանության նախարարությունն ունի բարոյական ապահովման վարչություն և նրանց կոորդինացիայով բոլոր Երևանում գործող և ոչ միայն Երևանում գործող հոգեբաններին սենց բաշխեցին տարբեր հիվանդանոցներում, որտեղ որ կային զինվորներ կամ պարզապես մարտական գործողությունների մասնակցած անձինք։ Եվ աշխատանքը նրանում էր, հիմնական մեր ոնց որ գործառույթը նրանում էր, որ մարտական գործողություններին մասնակցելու արդյունքում ինչ հոգեբանական խնդիրներ որ նրանք ունեին, դրանց հետ աշխատանք տարվեր, որտեղ դուք էլ շեշտեցիք տրավման, տրավման այնպիսի մի հոգեվիճակա, որը որ ժամանակի ընթացքում չի անցնում, ինքը չի ենթարկվում ժամանակի, ոնց ասում են, ժամանակը բուժում է վերքերը, դրան չի ենթարկվում, տրավմա հետ հատուկ աշխատանք է պետք տանել։ Տրավման փաստորեն կարող է նաև խորանալ ժամանակի ընթացքում, ոչ թե ինքնուրույն անցնել, հա՞։ Ոչ, ինքնուրույն չի անցնում, տրավմատիկ իրողությունը մտապահվում է մարդու հիշողության մեջ և առաջ է բերում շատ տարբեր հետևանքներ, ընդհանուր ստրեսային արձագանքների, ցակազդումների սկսած, վերջացրած բնավորության փոփոխությամբ և իհարկե ընդհուպ միջև խանգարումներ։ Այդ իհարկե հոգեբուժության ոլորտը, բայց հետևանքները շատ տարբեր են և չի անցնում անգամ, երբ մարդ փորձում է ինքն իրեն ինչ-որ ճիգեր գործադրի, ինքն իր վրա աշխատի, սովորաբար դրա հետ աշխատում է մասնագետը։ Անահիտ ջան, ասացեք, խնդրեմ, իսկ որ տարիքային խմբերը ունեն տրավմաները հաղթահարելու ինչ առանձնահատկություններ, ասենք երիտասարդներ կան, ովքեր հեշտ են տանում և հաղթահարում են, թվում է թե, իսկ տարիքով մի փոքր ավելի մեծերը ինչպես են այդ սիտուացիայի մեջ իրենց դրսևորում, քանի որ մենք տեսանք, որ ոչ միայն երիտասարդներն էին, այլև շատ տարիքային խմբերի տղամարդիկ մասնակցեցին, ինչու՞ չէ նաև կանայք, նրանց ընտանիքները, այսինքն մենք բոլորս էինք ներգրաված։ Խոսք չկա, բոլորս էինք ներգրաված ու չեմ էլ կարող ասել, որ հատուկ այդպիսի մի տարիքային խումբ կա, որ ասում ենք հեշտ են տանում։ Ես մի քիչ այդ կարծիքը չեմ կիսում, ես գտնում եմ դա անձնային առանձնահատկություններից ու ռեսուրսներից է։ Մեր ուղղություն գուցե ցույց են տալիս, որ հաղթահարել են, չունեն այդ պրոբլեմը։ Խոսք չկա, այդ էլ կա, երբեմն երիտասարդները ուզում են իրենց ավելի ամուր հատ ցույց տան, ավելի ուժեղ ցույց տան, թեև մի բան դուք սկզբում ճիշտ ասեցիք, զինծառայողները ժամկետային, այդ գործնեության ժամանակ, հոգեբանական աջակցության այդ ժամանակ, իրանք ավելի արագ էին վերականգնվում, գոնե թե ես իմ պրակտիկայի շրջանակներում դա կարող ասեմ, իսկ նրանք, ովքեր կամավոր էին գնացել կամ սպային կամ նու կոչում ունեցող անձինքին, իրանք փոքր ավելի դժվար էին վերականգնում, բայց ես երևի թե չփորձեմ տենց ընդհանրացնեմ, ամեն դեպքում կապ ունի և ինչպիսի անձենա և որքան ներուժ ունի և ինչ աստիճան տրավման, ինչ աստիճան ինտենսիվ է եղել, մի խոսքով կապ ունի այն միջավայրը, որում նա եղել, կապ ունի առաջին հոգեբանական օգնություն ցույց են տվել, թե մի փոքր ուշ է դա եղել, այդ բոլոր գործոնները ազդեցություն ունեն։ Այն մարմնական տրավմաները, որոնք ստացել են, հա, հաշմանդամություն, նրանք ինչքանով են մարդու այդ հոգեկան վիճակի վրա ազդում, չէ՞, որ մարդիկ ուղղակի այդ հենց իրավիճակից ստրես են տարել, հա, որոնք պատրաստ չեն եղել այդ մոբիլիզացիոն զորքը հատկապես, որը ընդհանրապես տեղյակ չի եղել, անգամ շատերը չգիտեն ինչպես վարվել, հա, զենքերի հետ, այո, իրանց համար այդ ձայները, այդ, չգիտեմ, ռմբակոծության ժամանակ շատ ուժեղ ուղղակի ստրես են տարել, իսկ կան երիտասարդներ, որոնք մարմնական վնասվածքներ են ստացել, այսինքն հաշմանդամություն են ձեռք բերել, այ ինչ վիճակում են գտնվում նրանք։ Գիտեք, Արմինե ջան, հաշմանդամություն ունեցող անձինք, հա, որոնք հա գիտեք, նո ոտք են կորցրել, վերջույթները ձեռք, իրանց ապրումները շատ մոտ են կորստի ապրումներին,
մարմնի մաս կորցնելը եւս կորուստ է։ Ու նույն կերպ էս ապրումներ ունենում, նույն փուլերն ունի, հա, վշտի ապրման փուլերի պես, նույն էտապներով իրանք անցնում են։ Ու դիապազոնը, եթե կարելի այդպես եթերում ասել, շատ լայն է։ Իրանք կարող ունենան մերժում, հա, կարող չպատկերացնեն, չհավատան, ոնց կարա դա լինի, կարան շատ ավելի արագ ընդունեն։ Սա ևս կապունի անձնային առանձնահատկություններից։ Եթե օրինակ թույլ տալիս եթերը տենց օրինակ վերեմ, մարդիկ կային, որոնք երկար ժամանակ ինչ-որ շատ մերժողական վիճակի մեջ էին, երբեմն եղել է, որ իրանք նաև հրաժարվում էին հոգեբանի աջակցությունից։ Իհարկե հոգեբանները այնտեղ թերապիա չէին անում, դա մի քիչ ուրիշ ոճ էր, առաջին հոգեբանական օգնության նման, բայց մարդիկ կային, որոնք կարծես արագ են ընթանում, ու ոնց որ շատ ավելի արագ ադապտացվելով, լավ, ես հա հիմա ես կարգավիճակում եմ, հա ես ինչ կարամ անեմ այս պարագայում, լավ ես ոնց պիտի հարմարվեմ, բայց իհարկե նախքանակը այդպիսի վիրավոր զինվորների շատ է եւ ոչ միայն զինվորների, քանակը շատ է եւ իհարկե շատ բան այստեղ նաեւ կապ ունի, որքան արագ իրանց աջակցություն ցույց կտան, աջակցությունը պատշաճ մակարդակի կլինի, հա, համասկանում եք, համապատասխան վիրահատությունները նկատի ունեմ, որքան արագ դրանք հետ կվերադառնան բնականոն կյանքի էտապներին, ռիթմին։ Կարծում եմ այստեղ մեր երկրում, ու ես արդեն լսել եմ, որ նման գործունեություն արդեն ծավալում են, շարունակական աշխատանք պիտի տարվի, կենտրոններ հավանաբար պետք է բացվեն ու արդեն բացվում են, չէ, գիտեք, ոչ միայն պրոտեզավորման, այլ նաև շարունակական հոգեբանական աջակցության, որ այդ վերասոցիալականացումը իրաց ոնց որ վերադարձը դեպի սովորական կյանք ապահովեն ավելի հարթ։ Այստեղ երևի ընտանիքից մի փոքր կխոսենք, հա, ինչպես են ընտանիքի անդամները, ինչպես պետք է իրենց պահեն ընտանիքի անդամները։ Այ ուզում եմ հիշենք այսպիսի մի բան, որ գերհոգացությունը, գիպերապեկան կարող է էլ ավելի ծանր հոգեբանական վիճակի մեջ գցել այդ մարդուն, ով ունի այդ խնդիրները, ով հետ պատերազմական շրջանից փորձի դուրս գալ, այ ինչպես ընտանիքը ինչպես իրեն ճիշտ պահի, որպեսզի նրան խթան հանդիսանան ապրել լիարժեք կյանքով։ Իհարկե մարդիկ տարբեր են եւ կան վիրավորներ, հա, որոնք որ կարողա գեր հոգատարությունից ու անգամ սովորական հոգատարությունից ավելի սուր արձագանքներ տան, քանի որ իրանք շատ իրենց դուր չգա, վիրավորվեն։ Այո, իրանք շատ խոցելի են, իրանք ուժեղ անզորության զգացում ունեն, իրանք իրանց չեն կարող օգնել, իրանք իրավիճակը ընդունելու հետ կապված էլ անզորություն ունեն, ու այս պարագայում, երբ որ ընտանիքը գեր հոգատարություն, վայ, վույ, այս վիճակը ապահովում է, իրանք դրանից մի տեսակ ավելի են վանվում, ու կարող է շատ սուր, կոպիտ, երբեմն արձագանքներ տան խնամող մարդկանց, ծնողներն են, կանայք են, քույրերն են եւ այլն։ Իսկ կան մարդիկ, որոնք զուդրակարիքն ունեն, ասենք դուք գիտեք, ցավոք սրտի շատ մարդիկ կան վիրավորների մեջ, որոնք ոչ ձեռքեր ունեն, ոչ ոտքեր ունեն, կամ ոտքերը ամպուտացված են, ձեռքերը վնասված են, ինքը չի կարողանում իրան ինչ-որ ձեպ, հա, անգամ չի կարողանում սնունդ ընդունի, այս պարագայում իրանք նեղ են, չնեղ են, իրանք հասկանում են, որ դրա կարիքն ունեն, բայց ինչ-որ մի պահից սկսած խնամող անձինք պետքա դրսևորեն որոշակի վստահություն, որ դու փորձի, ինչ որ իմաստով մոտիվացնեն, որ ինքը ինքն էլ փորձի, հա, որ ինքն էլ, հա, սենց ձգտի դրան, ու չընդունի այդ իրա նոր կարգավիճակ, ու չպատկերացնի, որ ինքը ինչ որ տենց զոհա, ցավոք սրտի, հա, զոհեն, բայց տկար չի էլի, ամբողջովին չընդունի, էլի այդ բանը, այ հենց այդ, որ ինքը իրան տենց ոնց որ անպետք իր չզգա, որ ինքը իրան տենց չոր անկարող մեկը չզգա, ինչ որ մի հատ նուրբ դրսևորում կա, որ խնամող մարդիկ, ծնողները, կանայք, երեխաները պետք է կարողանան ցույց տան։ Իհարկե վիրավորները եւս իրանք այդ սահմանը դնում են, բայց եթե չափն անցավ, ինտենսիվ եղավ այդ հոգատարությունը, իրանք կարան այդ ոնց դուք եք ասում, այդ հոգեբանական իմաստով հաշմանդամություն անենց, հանգիստ ընդունեն ու այդ վիճակի մեջ հանգիստ մնան, բայց հանգիստ մնալ, որ ինչպես ասեմ, ոնց հիմա մոդայի կա ասել, կոմֆորտ զոնայում մնան։ Դա էլ իր վտանգները ունի որոշ չափով, դա էլ իր հետևանքներն ունի, հա, իր հետևանքներն ունի, որը
այդքան էլ հոգեպես առողջ մարդուն բնորոշ չի։ Այդ պայքարելը պիտի իրանց մեջ լինի։ Ու եթե մենք չափից ավելի իրանց տեղը վերցնենք մեր վրա, չէ դու մի շարժվի, ես ես կանեմ, չէ դու ես, դու մենակ ասա, դու մենակ, այդ կբերի նրան, որ իրանք չեն ձգտի։ Եթե շատն ես պարզ ասեմ, իրանք չեն ձգտի։ Երիտասարդ սերնդից կուզենք խոսել, աղջիկները ինչ դեր պետք է ունենան մեր երիտասարդների արագ ապակինվան, արագ ինտեգրման, որովհետև մի ամբողջ սերունդ, ինչ մի ամբողջ, երեք սերունդ կարելի ասել, հիմա կունենանք հաշմանդամություն ունեցող երիտասարդներ, ինչպես պիտի լինեն մեր աղջիկները, ինչպիսին պիտի լինեն աղջիկները, ինչպես պետք է իրենց պահեն, չէ՞ որ իրանք պետք է ընտրություն անեն արդեն որոշ չափով հաշմանդամ տղաների։ Աղջիկների ընտանիքներն էլ ինչ դիրքորոշում ունենան, օրինակ որ մի ծնողը կհամաձայներ առաջ, որ իրենց աղջիկը ամուսնանար անդամահատված կամ սայլակով երիտասարդի հետ, ինչքան էլ նրա մարդկային հատկանիշները լինեն հրաշալի։ Եվ արդեն տեսել ենք հարսանիք կար, արդեն, որ բոլորս փշաքաղվելով նայում ենք, այ ինչպես մեկ հատ է նշանադրություն, հանդիպեցի, հա, բայց ուղղակի ինչքան ուզիչ էր, որ աղջիկը շարունակում է իր ընտրությանը տեր կանգնել, այսինքն ինչպիսի մոտեցում պիտի երիտասարդ աղջիկները մեր անեն։ Գիտեք, ես կաշխատեմ այնպես ձևակերպեմ, շատ այնպես պաթետիկ չհնչի, բայց այս վերջին իրադարձությունները մեր համար շատ մեծ ապտակ էին, շատ գլոբալ իմաստով, ու մենք համոզվեցինք, որ կան մարդիկ, հա, հենց երիտասարդների մեջ, որոնց արժեքները չեմ ուզի խոսքս նեղացնող լինի, որոնց արժեքներն ավելի բարձր էին, բայց հա, այդ հանգամանքներից ելնելով իրանք ունեցան որոշակի խնդիրներ զուտ իրանց ֆիզիկական կեցվածքի տեսանկյունից։ Ես գտնում եմ, որ աղջիկների ներկայիս սերունդը, էլի եմ ասում, փորձեմ տենց ձևակերպել, կորեկտ, աղջիկներից ներկայիս սերունդը պետք է երևի թե տարանջատի, սա գոնե իմ կարծիքն է, տարանջատի, որն է առաջնայինը, որն է երկրորդայինը, առաջնային լինեն արժեքները, մոտեցումները, իրանց համընդհանուր ինչ-որ հետաքրքրությունները, նրանց հայացքները կյանքի շուրջ, և եթե այդ մարդու խնդիրները չեն, ոչ մի կերպ չեն խանգարում իրանց, իրանք կարող են ինչ-որ համատեղ կեցություն, թե կուզ ալտերնատիվ այդ կեցությունն ապահովեն, ես գտնում եմ, որ աղջիկները պետք է տեն շատ սուր չնայեն, նույն ձև նաև իրենց մամաները, չէ, մենք քանի հազար այդպիսի վիրավոր տղեկ ունենք, ես թվերը չգիտեմ, չեմ տիրապետում ու չեմ էլ կարծում, որ լիարժեք թվեր են, որոնք համացանցում պտտում են, մենք հազարավոր տենց լավ տղաներ ունենք, բա ինչ ասեն իրանց մամաներն, ասեն թե գործ չունես, այդ աղջիկների ընտրությունը շատ սահմանափակվում է, և հետո այդ տղան իր կյանքը, առողջությունը վտանգել է մեր բոլորի, մեր, որ մենք հանգիստ քնենք, դուրս է գալիս, որ ինքը ինչ, հա, իր ամբողջ կյանքի վրա խաչ քաշվեց։ Ես մտածում եմ, որ ակամա մեր ջայլ աղջիկները, երիտասարդ աղջիկները փոխվելու են, իրանց մոտեցումները վերանայելու են, ու մենք բոլորս ենք այդ վերանայելու։ Առաջվանը մենք էլ չենք կարող լինել, ինչքան էլ այդ խոսքը ծեծվեց շատ համացանցում, մենք էլ առաջվանը չենք կարող լինել, այդպես եմ մտածում։ Անայի ջան, թույլ տվեք մի փոքր հետ վերադառնալ տղաների և բոլոր այն մարդկանց համար, ովքեր ունեն նման խնդիրներ, մասնագիտական վերապատրաստումները, նոր մասնագիտությունների ձեռք բերելը, որոնք հնարավորություն կտան նրանց վերադառնալ նորմալ կյանքի, աշխատել, վաստակել և ապահովել ընտանիքին։ Գիտեք, բոլոր նոր ու կոնստրուկտիվ բաներն ինձ թվում է շատ դրական են անդրադառնում բոլորիս վրա, ու եթե այդ մարդիկ ստիպված են վերասոցիալիզացվել, վերաինտեգրվել, ուրեմն այո, ինչ-որ ձև իրանք իրանց անհրաժեշտ ու պիտանի լինելը պետք է ինչ-որ այլ ձևակերպան կամ այլ ֆորմատի մեջ դնեն։ Հա, դա ենթադրում է և նոր մասնագիտացումներ, դա ենթադրում է բացարձակ նոր ինչ-որ պրոֆիլ բանանել, յուրացնել, դա կարող է խթան հանդիսանալ, եթե այդ մարդու հետ իմ կարծիքով ճիշտ, հետևողական, հոգեբանական աշխատանք տարվել է։ Խոսք չկա, կան մարդիկ, որոնք իրանք իրանցով այնպիսի ներուժ ունեն, որ իրանք են վերականգնվում։ Փյունիկի նման, իրանք իրանց վերականգնում։ Ես հանդիպեցի ու այդ օրերին եղան երիտասարդներ, որոնց վիրավորումներ օրինակ չնչին էին, բայց իրանք շատ հուսահատ էին, շատ հուսահատ էին, շատ սուր հուզական ռեակցիաներ էին տալիս, բայց հանդիպեցի նաև շատ մարդկանց, որոնց վիրավորումները
Ну, ха, վերջույթների կորուստ եւ այլն եւ այլն բազմաթիվ վիրահատություններ ու դեռ սпасվելիք վիրահատություններ, բայց իրանք նենց դրականով լծված էին, որ լավ կլինի, այս կհաղթարենք, բժշկությունը հիմա զարգացած է, էսել կանենք, ենել կանենք, փորձենք նորը յուրացնենք։ Հիմա էլ մենք արդեն վերջին մի տարում կարանտինի ժամանակ հասկացանք, որ օնլայն տիրույթի իսկականի շատ մեծ հնարավորություններ է տալիս ու ցանկություն կա։ Այո, եթե ցանկություն կա, ձգտում կա, նոր մասնագիտություն ձեռք բերելը, այո, ժամանակի ու ռեսուրսների հարց է, բայց անհնար բան չի։ Եթե տենց իմի բերեմ պատասխանաս, եթե ներուժ ունի, եթե ուղորթող մարդիկ կան կողքը, ինքը կձեռք բերի նոր մասնագիտություն, ինքը կվերադառնա բնականոն կյանքին ու կհասկանա, որ այն ինչ մի քանի ամիս առաջ մտածում էր անհնարը, կյանքս ավարտվեց, ինձ էլ ով պիտի նայի, ես ոնց եմ ապրելը, կհասկանա, որ այդ ամեն ինչը անհնար չէ։ Այսինքն սկզբում փակուղի ազգում, հետո սկսում են ինչ-որ լույս տեսնել ու հա, ինչ-որ ճիգեր գործադրել, մի բան անել։ Այստեղ մի հատ հարց ավելացնեմ, երբ խոսում ենք կանանց եւ աղջիկների մասին, ովքեր պետք է ընտրեն տղաներին, այդ կինը որպես ոգեշնչման աղբյուր, իսկ ես միշտ դա նշում եմ, կարող է հենց ինքը այդ խթանը, այդ ճանապարհը բացող լինել, ոչ միայն ընտանիքը ընտրելուց, որ ինքը ընտրելուց տեսնի իրանց հնարավորությունները ինչպես կարող են, այ ինքը իր կանացի ներուժով կարողանա խնդիր ունեցող տղամարդուն ոգեշնչել եւ այդ պահանջը ճիշտ ձևով ներկայացնելով նրա մեջ արտնացնել այդ։ Դուք արդեն պատասխանեցիք ձեր հարցին։ Ես այդ հարցը միշտ տալիս եմ, որտեղ ինձ համար շատ կարեւոր է, որ կինը գիտակցի իր դերը։ Դե ես եթե թույլ կտակ, հա, կինը եթե գիտակցի, իհարկե, եթե կարողանա ներգործի, բայց ես առհասարակ կասեի, ասենք, սիրուց ավելի ուժեղ, հա, բուժող, մոտիվացնող զգացմունք երևի թե անձկի չունի։ Այսինքն դրանից այն կողմ ես այլ բան չեմ պատկերացնում, հա, լրիվ համակարծիք եմ, բայց սերը ոչ միայն կնոջ հանդեպ, այլ առհասարակ սերը, առհայրենիք սերը, արձեպքան աշխատանքը, սերը արձավակներդ, սեր արվեստ, չգիտեմ, այն ինչը, որ լցնում ա մեզ, մտածում եմ, դա շատ մոտիվացնող ա և վերականգնող ա, զարգացնող ա, և այդպես շարունակ։ Իլույս տանող է։ Ինչ տանող է։ Շատ երիտասարդներ, ովքեր մասնակցեցին մարտական գործողություններին, Փարքաստու առանց վիրավորումների վերադարձան իրենց տուն, բայց իրենք հրաժարվում են հոգեբանի օգնությունից եւ գտնում են ու ասում, որ չունեմ ես հոգեբանի օգնության կարիք, ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է, ինչ եք ուզում ինձանից։ Մերժելն էլ է, չէ, բայց խորքային խնդիր։ Այ ուզեմ մասնագետի կարծիք լսել։ Գիտեք, Մարիա, հետ տրավմատիկ ստրեսային խանգարումը, հա, որ այդ բոլորին ու գրեթե բոլորին բնորոշ է մարտական գործողությունների մասնակցած անձանց, ին իրա դրսևորումներից մեկը այն է, որ իրանք խուսափում են խոսել տրավմատիկ իրողության մասին, որտեվ ամեն անգամ դրա մասին բարձրաձայնելը կամ ընդունելը, որ ինքը այդ իրավիճակի մեջ հայտնվելը, ոնց որ վերքերը թարմացնես։ Եվ շատ ժամանակ, երբ որ մենք մոտենում էինք կամ մեր կոլեգաները տարբեր հիվանդացնենք, մենք նորմալ ենք, մենք խնդիր չունենք, ամեն ինչ օքեյ է, դե հիմա պատերազմ է, բա ինչ։ Բայց մենք կարծես չէինք նահանջում, X ժամանակ հետո մենք նորից էինք մոտենում։ Կային մարդիկ, որոնք շատ ծանր վիրավորում ունեին, իրանց խոսելն էլ էր դժվար, այդ ժամանակ էին մերժում, և կային, որ վիրավորումը այդպես տանելի էր, կամ էլ մենակ հոգեբանական տեսանկյունից են նեղած, բայց իրանք հրաժարվում էին։ Մենք X ժամանակ հետո նորից էինք մոտենում, և շատ այդտեղ շատ կարևոր էր մեր կոնտակտի ձևը։ Այո, դա պաշտպանական մեխանիզմ է, բայց մենք փորձում էինք այդ կոնտակտը հաստատելով, եթե դա հնարավոր է, առանց կպչունություն դրսևորելու, եթե հնարավոր է, փոքրինչ դենց սա պարտադրող զրույց չի, եթե դուք չեք ուզենա, չենք զրուցի, գոնե ինչ-որ հոգեկրթություն էինք անում, որ ես սիմպտոմները կլինեն, հետո կարող է այսպիսի դրսևորումներ լինեն, եթե կուզեք մի փոքր մի երկու բառ կխոսենք, ու այդպես մի փոքր մոտենում էինք արդեն բուն
իրանց անհանգստացնող տրավմատիկ իրողությանը, որը կարող են լինել ձայներ, կարող են լինել տեսարաններ, կարող են այդ չորսենց կուտակված ինքնավիճակ, հա իհարկե վախեր, տագնապներ, դու գիտեք, որ իրանք վստահ եմ լսել եք, որտեվ չունենք տենց մեկը, որ ծանոթ, մոտիկ, բարեկամ չունենա, բոլորս ունենք, եւ իրանք ոնց են արձագանքում բարձր ձայներին, ոնց են արձագանքում, երբ որ ինչ որ կադրեր են երևում, հետո ինչ որ ժամանակ հետո, երբ իրանք դրան հարմարվում են, իրանք սկսում են դրան ավելի հանգիստ նայել, երբեմն հումոր են անում, հումորն էլ ինչ որ չափ պաշտպանական է, բայց հումորը ինչքան պաշտպանական բան ունի, ֆունկցիա ունի հումորը, ես կասեի այս դեպքում, եթե կարելի է տենց ասել, ապահովագրական ինչ որ գործառույթ է կատարում, հումորը օգնում է, որ ինքը իրավիճակը ընդունի, հումորը օգնում է, որ ինքն իր իրավիճակը, ոնց ժողովրդն ասում, չծանրացնի, հումորը օգնում է, որ ինքը ավելի արագ վերականգնվի, եւ իրանք համ այդ հումորն են շատ լավ տանում, համ էլ չեն սիրում այդ ցավակցական հայացքները։ Ես չեմ կարող չշեշտել մի մասնակից պատերազմի, որը երևի թե իմ հանդիպածներից ամենածանր վիրավորումն է ստացել, բայց իմ հանդիպած մարդկանցից ամենապոզիտիվն ինքն է, եթե տենց կարելի ասել, անգամ իրան մոտ տեսակցության գնացող մարդիկ լիցքավորվում են, բայց ինքը ամենածանր վիրավորանքներն ունի, անսպառ, ծայրահեղ, հետաքրքիր, ծայրահեղ, յուրահատուկ ոնց որ հետազոտություն ա դեպի քո ներսը, ինչ ա հետդ կատարվում այդ վիճակներում։ Եկ գիտեք, երևի սա շատ մեծ դպրոց էր մեզ համար, ես հա գործնական հոգեբանության մեջ փորձ ունեմ, բայց ես փորձ չունեի զինվորների հետ աշխատանքի, ու մենք դա չենք թաքցրել, բայց իմ համար սա շատ մեծ դպրոց էր մարդկային էությունը ճանաչելու տեսանկյունից, դե մասնագիտական նեղ հարցերը մի կողմ, բայց մարդկային էությունը ճանաչելու տեսանկյունից շատ յուրահատուկ դպրոց էր։ Այդ դպրոցը անցնում ենք միասին ու դեռ անցնելու ենք, սա մի քանի ամսով ավարտվելու է։ Մարիա, դեռ երկար տարիներ, դեռ երկար տարիներ, հուսամ, որ իրավիճակը կստաբիլանա, եւ թե պետությունը, թե անհատները, թե ասոցիացիաները, թե բուհերը պետք է ստեղծեն տարբեր տարածքային կենտրոններ, որտեղ այդ աշխատանքը անվճար, թե վճարովի, կարծում եմ վճարովին դժվար իրականանա, անվճար, թե ինչ-որ այլ աջակցությամբ, բայց այդ մարդկանց հետ պարբերաբար այդ աջակցությունն ուղղորդումը, ուղեկցումը պետք է լինի, համ մարտական գործողությունների մասնակցածների հետ, համ ընտանիքի անդամների հետ, որտեղ նրանք պակաս տրավմատիկ իրողության մեջ չեն կամ տրավմատիկ ապրումների մեջ չեն եղել ու շարունակապես լինելու են, հիմա երբ որ այս ամեն ինչը կնստի, իրանք առերեսվելու են դառը իրականության հետ, կողքից աջակից ֆոնդեր չեն լինելու, այդ ամեն այդ թեման կարծես զիջելու է իրատեղ ուրիշ ակտուալ թեմաների, ու այդ մարդիկ իրանց հոգսի, իրանց վշտի, իրանց ծանր ապրումների հետ մնալու են մենակ, եւ ֆիզիկական տկարության հետ, հա, ու ֆիզիկական տկարության հետ մնալու են, որ ասում են դեռ տաք է, դեռ չենք զգում, հետո են դուրս տալու այ դրանք, այսինքն շատ շատ են, այ ինչ ձևով կարող են ամիսներ անց, հա, արդեն մի քանի ամիս է արդեն անցել է, հա, թվացյալ պատերազմից հետո խաղաղությունը թվացյալ, բայց դեռ մենք ոնց որ թե լրիվ չենք գիտակցում, ինչ ենք խորքերը մեր գցել։ Այս ամիսներին շատ-շատ հոգեբաններ եթերներով, ուղիղ եթերներով կամ հաղորդումներով շատ խոսեցին տարբեր այդ փուլերի մասին, շատերս դեռ այդ մերժողական փուլում ենք կամ զայրույթ ենք զգում, էդ էլ է, հա, առանձին մի հատ էտապ, որ չենք պատկերացնում իսկապես ինչա տեղի ունեցել, հետո երբ որ գալիս է այդ թանձր տխրության էտապը, այդ ժամանակ արդեն երևի թե իսկապես կհասկանանք ինչա կատարվում, բայց էտա իրողությունը դա է, ու մենք ուրիշ տարբերակ չունենք, եթե մենք հիմա չմոբիլիզացնենք մեր ուժերը եւ խթանենք մեր իսկ վերականգնում ազգովի, անհատապես, ամեն մարդ իրա մասնագիտության մեջ, եթե մենք այդ չսկսենք սենց ավելի կոնստրուկտիվ, ավելի օպտիմալացված ձևով առաջ գնանք, մենք երևի թե շատ իսկապես վտանգված ենք մեր, չեմ ուզենա տխուր նոտաներով, բայց իսկապես վտանգված է այդ ապագա կոչվածը։
միևնույնը մեր աղջիկները պատրաստ են գնալ զինվորների համար կամավոր աշխատանք կատարել, նույնիսկ տեսա, որ տնից ուտելիք էին պատրաստել, թեկուզ կարտոֆիլ էին տապակել ու տարել հասցրել էին հիվանդանոց տղաներից մեկի բերանից, այնքան որ թռել էր, թե ինչ եք ուզում, տապակած կարտոֆիլ, այնպես որ մեր աղջիկները եւ մեր կանայք, մեր երիտասարդ սերունդը էլ ավելի ճկ ունեն, էլ ավելի լավ են պատրաստվելու եւ դուրս են գալու այդ վիճակից։ Եվ պատերազմի ընթացքում էլ տեսանք, ինչքան սրտադրոպ ապավեն պիտի լինենք մեր երիտասարդներին ու բոլորով միասին գնանք ի լույս։ Շնորհակալ ենք լավ զրույցի համար, մենք անպայման նորից կհյուրընկալենք ձեզ, քանի որ շատ հարցեր կան եւ շատ անելիքներ ունենք։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալ։ Ի լույս։